Այն, որ մենք տարօրինակ ազգ ենք, վաղուց հայտնի է։ Ես չեմ տեսել մի ազգ, որ այսքան բուռն քննարկի խաղաղություն է ուզում թե չէ, գոհ է խաղաղությունից թե չէ։ Ես 2 րոպեանոց ելույթում իմ մոտեցումը այս հարցում չեմ կարող շարադրել, բայց ես բոլոր նրանց եմ դիմում, ովքեր ինչ-որ անուն են դնում խաղաղությանը, ինչ-որ կերպ ուզում են մարդկանց մոտ ներշնչել, որ սա խաղաղություն չի։ Ես ասեմ, իսկ դուք հեչ եղել եք բանակում երեխա ունեցող ծնող, քեռի, հորեղբայր, հորքուր, հորքուր, որոնք ամեն անգամ կես մարդ չէ, զորամոջ մեկ մարդ էին դառնում, երբ որ իրենց երեխան 15 օրով պետք է մարտական հերթապահության լիներ կամ 3 շաբաթով։ Այդ օրերը ինչպես է անցնում այդ ծնողի համար, ինչ է լինում։ Ես չեմ խոսում դեռ պատերազմի մասին, մարտական գործողությունների մասին։ Ես խոսում եմ այն խաղաղության օրերի մասին, որ ասում ենք դե խաղաղություն է եղել այսքան տարի։ Այդ մարդկանց հոգեվիճակը, առողջությունը, բա ձեր կարծիքով այսքան շատ ուռուցքային հիվանդություններ, սիրտ-անոթային հիվանդություններ որտեղից են։ Հենց այդտեղից են։ Հիմա անուն եք դնում, ասում եք մի քիչ ոնց որ չենք ուզում, մեզ նվաստացնում է այս խաղաղությունը։ Ի՞նչն է նվաստացնում։ Ի՞նչն է նվաստացնում, որ սահմանում, հենց անմիջապես սահմանում գտնվող գյուղի բնակիչը արդեն տուն է սարքում, մտածում է ֆերմերային տնտեսություն հիմնելու մասին, ինչի՞ մասին եք խոսում։ Մի քանի առաջարկ ունեմ, որ հայտարարությունը ավելի լավը լինի, հիմա կներկայացնեմ։ Շնորհակալություն։ Պարոն Ազարյան, ընդամենը ուզում եմ ասել, հարգելի